Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդա» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Եթե Կարոն լավ մարդ լիներ, Հայկը անհիմն Կարոյին սպանած չէր լինի։ Նարեն Հայկին կատեր, անկախ նրանից, որ Հայկին մանկուց սիրել ա, իրար հետ են մեծացել։ Նարեն գիտակցում ա, որ իր եղբայրն այնքան էլ լավը չէր, երիտասարդ աղջկա կյանքը խլելու, դա արդարացում չունի, հերիք ա Նարեին մեղադրեք։ Նարեն որ Վռամին գրկեց, ես արտասվեցի, մեր հայ տղաներն էնքան կոպիտ են իրենց քույրիկների հանդեպ, չգիտես ինչու, մի լավ բան ես տեսնում, հուզվում ես։ Քեֆս բերեցիր, Նարե ջան, շատ ճիշտ ու դիպուկ ես խոսում։ Ինչ լավն է Նարեի կերպարը, պինդ ու խելացի, ոնց կուզեի իրա տարիքում ես էլ իրա պես խելացի լինեի։ Անիկ, դու ես Նարեի գլխին սարքել, հիմա էլ յանի մտահոգվում ես, հա, ոնց որ Սաքոյի տան աշխատողը լինես և ոչ կինը, իսկ դու, Նարե, վեշերդ հավաքի ու հեռացի հորդ տնից, քանի քեզ էլ չեն կործանել։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։